Վերջերս տեղի ունեցավ Օսկար մրցանակաբաշխությունը եւ Լեոնարդո Դիկապրիոն ոչ մի արտավազդ ոչ մի Օսկար չշահեց։ Ուրեմն այդ մտքով առավոտյան Աբովյան փողոցով ման եմ գալիս, մեկը տեսնեմ Լեոնարդոն դիմացս, գլուխը կախ քայլում է։ Ասի Դիկապրիո ջան, ես ինչ ա եղել։ Ասեց, «Է Ռաֆո ջան, ասում եմ, don't look up-ը ոչ մի Օսկար չշահեց»։ Դրա համար էլ չեմ կարողանում վերև նայեմ։ Ասի դե լավ, քեզ էլ հասկանի, տենց բարևեցին, մի շփվեցին, անցա գնացի, մեկը տեսնեմ Will Smith-ն ա գալիս դիմացս, ասում եմ, «Ռաֆ ջան, մի հատ բոքսի հայատը ցույց կտաս»։ Տենց մի հատ բոքսեցի, գնաց բոքսի հայատ, տենց մի քիչ էլ էի ման գալի, Billy Eilish-ին տեսա, այդ աղջիկն էլ տենց ելավ դեմս, ոչ բարև, ոչ բայլուս, ոչ ոնց ես, ոչ Ռաֆ ջան, ինչ կա, գործերդ ոնց են։ Դե համել այդ աղջկան էլ հասկանալի, դե 20 տարեկան, հա, այդ տարիքում արդեն 7 հատ գրեմի ունի, մի հատ էլ Օսկար։ Ես այդ տարիքում սկի նորմալ իմ հակով ռետուս չունեի։ Դրա համար տենց սուղակի տենց անցա, ոչ մի բան չասեցի։ Այդտենց քնիցս արթնացա, ասի մտնեմ մի հատ ցայվեմ ու գամ։ Մտա այդ կերամամառացի այդ լավ սալիկների վրա կանգնեցի, տենց ջրին պատմեցի երազս, ջուրն էլ ասեց, «Ռաֆո ջան, բա գիտես մեր ջանը քարա, մեզ ամեն օր օծերն ու գորտերն են խմում»։ Այտենց խառնված լոգանից դուրս եկա, մի հատ ատմարտինայի սուրճից վայելեցի, թարմացա ու շտապեցի այստեղ, որովհետև երեկոն շանտում շոու ծրագիրն է։ Այսօր ապրիլի 3-ը։ Այսօր ծնվել են այդպիսի աշխարհահռչակ դերասաններ, ինչպիսիք են Մարլոն Բրանդոն, Էդի Մերֆին եւ Համազազ Նիկողոսյանը։ Հա, ճիշտ է, Համազազ Նիկողոսյանը դեռ հայտնի չի, ինքը իր խոսքը դեռ հլը կինոմատոգրաֆիայում հլը կասի, բայց իր տատիկը համոզված է, որ Համազազ Նիկողոսյանը դառնալու է իր երազած կինո դերասանը։ Այսօր Հայաստանում նշվում է Viber-ով ջրաչափի թվերը նկարող մարդու։ Կներեք, այսօր Հայաստանում նշվում է Viber-ով ջրաչափի թվերը նկարող մարդու օրը։ Իդեպ նրանք ունեն իրաց մասնագիտական խաղը։ Ես ցանոթ ջրաչափ, այտենց ջրաչափի մարդ ունեմ, ինքն է ինձ ասել, որ իրանք որ հավաքում են ազատ ժամանակ խաղում են այդ խաղը, որը կոչվում է ջրաչափի թվեր, ջրաչափի թվեր։ Եթե գիտեք որ նա երեխեք ջան, այն որ ասենք թե մի ջրաչափի մարդ, ասենք թե իր թիվը ասում է, որ թվով որ վերջանում է, հաջորդ ջրաչափի մարդը այդ թվով շարունակում է։ Հա լույս։ Բայց նույնիսկ ասում են, որ ջրաչափի մարդիկ այդ խաղը գողացել են անձնագրային բաժնից, որտեղ այդ խաղը սկզբանե խաղացել են իրանք։ Ասենք անձնագրային բաժնի, ասենք թե աշխատակից ասելա պասպորտի սերիան, այն հաջորդը որ սերիայով ավարտելա, որ թվով ինքը տեն շարունակելա։ Հասկանում եք, ցես խաղեր կան մեր Հայաստանում եւ մենք այսօր նշում ենք այս հրաշալի մարդկանց օրը։ Բայց ինձ հետաքրեց, թե ինչ խաղ են խաղում աշխարի ամենահին մասնագիտություն ունեցող մարդիկ։ Էլի տես մի հատ ծանոթ մարդնա վաճառուի ունեմ։ Մի օր ասեց, «Ռավ ջան, Աշ ջան, մենք եպ ենք ազատ ժամանակ ունենում, որ խաղ խաղանք»։ Գործերը հիմա այնքան ա լցվել, այնքան կոնկուրենցիա կա, չեք պատկերացնի։ Ինձ մնում է հիշեցնել, որ դուք դիտում եք երեկոն շանթում շոու ծրագիրը։ Քնայեք ժամանակը, կատարեք գնումներ online.tiran.am կայքից կամ զանգարեք 8022 հեռախոսահամարին։ Լավագույն գներ, բարձրակարգ սպասարկում և արագ առաքում։ Հիմա Հայաստանում շատ օրենքներ են ընդունում, ասենք որտեղ որ մարդը շատ վայրեր են, այնտեղ ծխել չի կարելի, աղամանի օրենքը, բայց երեխեք ջան, նայեք, մենք այդ օրենքները տենց վերցնենք, ասենք «Վայ, վայ, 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 վայ», այսինքն ինչ որ բաներ ենք անում, բայց իրեր երուսաղեմի բարեկամներ, դու գիտեք որ աշխարհում կան այնտեղ օրենքներ, որ իրոք որ հիմա ես ընթերցեմ, դուք ասեք «Հա, որ»։ Օրինակ, Թուրինում շների տերերը պարտավոր են իրենց շներին դուրս հանել զբոսնելու ամենակիչը օրական 3 անգամ, այտենց օրենք կա։
Հիմա ասենք, եթե տերը 3-ի փոխարեն, շանը 2 անգամ հանի։ Դե զբոսնելու։ Շունը ինչ պետք է ասի։ Պետք է ֆրա տիրոջ դասի չեմ հասկանում։ Էս դունձի լրիվ շան տեղ ես դնում։ Օրենքով գրած է, որ դունձը պետք է օրը 3 անգամ հանես մանտալու, դու ինչ ես ինձ անում օրը 2 անգամ մանտալու, տանը ասենք տիրոջը դատի տա։ Այսպիսի օրենքներ կան։ Կամ ԱՄՆ-ի մեյնանգում արգելվում է գերեզմանակարերի վրա գովաստ տեղադրել։ Գիտեք որտեղ օրենք կա։ Ինչպես նաև նույն նահանգում արգելվում է թրջող Իգնատիրից դուրս գալ։ Լույս, ցենտ օրենքներ կա։ Պատկերացնում եք, ասենք Իգնատիրը ընկնում, հա։ Դու մեկը լետ մեկը մեջներից մեկը, ասենք դա ցույց շատ օրենք, դեռ գնում արդեն, որ ու բան աղոթում են, բան ամեն մեկը խառը, բան ամեն մեկը մի ձև են, որ բան ցտես կո մենք ու ինքը մեկը մեջներից բան անում։ Ասենք վերցնում է այդ օտապարիկը, հակտում ու միանգամից ցտես ինքը ցույց Սարի ռա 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 իտարան տարնեսամ ու գալիս է կոստո դնում բան։ Ինքը հագիստ իջնում ու պատկան մարմինները իրան բռնում են ու տանում են ասենք բանտ։ Բանտում հարցնում են, ասում են ախպերես դու ինչի համար ես նստել։ Ասում է դե Իգնատիրը ընկնում էր, դե օրենք կա, այնպես որ Իգնատիրից պետքա դու քեզ դուրս չգցես։ Իգնատիրը ընկնում էր, ես օտապարիկով թռա, դրաման ինձ բերել են, նստել են բանտ։ Ես կանկան ու դա ախպերես բա դու ինչի համար ես նստել, ասում է ես էլ պապուս գերեզմանի քարի վրա գովազդ էի դրը։ Պատկերացնու՞մ եք, ցես բաներ լինում աշխարհում։ Ճիշտ է, իրականում ես էս ամեն ինչը լավ չեմ հասկանում, բայց դե ոնց որ ասում է մեռնեմ օրենքին։ Կերամա մարացին առաջարկում է կերամիկական սալիկների, սանիտարական կերամիկայի ցնցուղների, ծորակների եւ այլ աքսեսուարների բազմավոճ ու չկրկնվող տեսականի։ Մշտապես գործում է զերճային համակարգ, անվճար դիզայներական ծառայություն, անվճար առաքում եւ ապառիկ վաճառք։ Կերամա մարացի հետ միշտ մեկ քայլ առաջ։ Կերամա մարացի, Դավիթ Անախտի 6։ Իսկ այժմ այս կախարդական մուշուրբայի օգնությամբ ես կիմանամ, թե ով է լինելու մեր տաղավարում հյուրը նախկիններից։ Գրոստնի աձեց, նույն ինքը Դոն Կարլեոնը։ Հնչեք մի հաշուտ, կանչեք կավորն է գալի։ Molte grazie, grazie, molte grazie. Buonasera, buonasera. Balev zes Don Carleone. Buonasera, Raffaele. Vortega mies. Du kima Hayastanum ek. E gitem vor Hayastanum. Konkret vortega. Konkret ban, Shant Herustankerutyunum. Ah, Shant. Se io mi lavo fratello e fratello unem. Eh? Mi lavo ahpul ahpe. Ha, ova? Vologaiti ovona. Ah, vologaiti ovona? Shante shatem sirum. Neankam shantin. Mi lavo supporti mare. Eh? Поддержка. А, инч поддержка. Дизайн стоит си цоголин. Он из котаки си арменакис. Лами. Дизаспек. Рафаэль. Ха, айо кенкайр. Որը բերելես Դոն Կարլոնը, բայց էստեղ արժի գործարկանել։ Ասում եմ բերելես փոր։ Հա, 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 բերել եմ։ Իսկ ապրանքը Nessa. Perfetto, dici sorti
alurna. Şat mici. Sağ Yerevan, Sicilianlere, Sıraman Erten kanun. By the way, Maman Sıranitsa Oktevum. Laf, ok, te vec. Grazie. Catvicus. Aluri hamar hima mort en mort. Dushniyo, dushniyo. Lav, don Carlone, կարող եմ ձեզ մի քանի հարց տալ? Ձեր հարցերը ես եմ տալու. Տամ? Տվեք. Ինչ հարց էիր տալիս? Դու գիտեք, որ Հայաստանում քավորը մարդ չի։ Տղեք, մի ոպե, տղեք, մի ոպե, քավորը սրբություն է, դոն Կարլոնը։ Ջանը, դես ես պայց ես, այդտեղ չեմ պաչում, այստեղ պաչեք։ Դոն Կարլոնը, կարող եք ատ մարցինայի երեկը մեկում սուրճը խմել և մի փոքր լիցքաթափվել, եթե շատ լարված եք։ Տրեք, բա... Տրեք... Չտես է կարը... Ասից ես տեսած, պայ։ Ստուպիտո, ախրանիկո։ Դոն Կարլոնը, մենք ձեզ հետո անպայման այդ սուրճից գյուրասիրենք։ Մի եսպիսի հարց տամ, եթե կարելի է։ Եղել է, որ Հայաստանում մաստակցեք հարսանիքի և լինեք հայկական հարսանիքի քավոր։ Եղել է, մեզ Իտալիայում, հարսին, ուրեմն, տնից հանում էին, հարսի աղբերը մեկավ դուրը թրով պահեց, դեկանե որ ես սելակով էին, տակով անցավ։ Հասկացան, հետ արեցիք։ Հետո ընացինք ոսկետ ծիրանի ռեստուրանտ։ Անդույա բոչելի նկավ երկեց, դե ես էիք անչել։ Հասկացան։ Դոտը կուտունյան նկավ երկեց, դե էլի ես էիք անչել։ You know this song, Lasciatemi cantare. It's a nice song. Это Pavarotti, ne cavi, perché se... Mi ripi, ma Pavarotti in cimere? Ma di essere cancello. Non ci gai. Bene. E tu... Թատան եկավ երկեց եմ։ Թատային էլ էր կնգահայրը կանչել։ Չէ, կնգահայրն էր կանչել։ Հայ, կնգահայրն էր կանչել։ Ինձ այդքան փողուր դուց, լավար։ Հասկացա։ Նե դու Արկադին եկավ։ Դու Միկյան։ Չէ, Արկադին։ Արկադ։ Դու կի կանչել։ Չէ իրանով է կանչում, ինքը գալիս է։ Հասկացա։ Իսկ դոն Կարլոնը, մի եսպիսի արձ, դուք այդ հարսանիքի ժամանակ ինչ արեցիք։ Ես էլ երկեցի։ Լուրջ։ Եա։ Իսկ մենք կարող ենք իմանալ ինչ երգ։ Ակե,
Italiane, italiana canzone, parla pe piano. Ascăța. From the Godfather, you know. Marci de răghinici, alețite. Deja acția Mobile Centric. Marti 2-ից ապրիլի 12-ը Mobile Centric ապառիկ թե կանխիկ գնելով ցանկացած Samsung ապրանքանիշի smartphone կամ planșet, կարող եք ընտրել երկու նվերներից մեկը՝ power bank կամ խելացի ժամացույց։ Գնումները հնարավոր է կատարել նաև առցանց, ինչպես կանխիկ, այնպես էլ ապառիկ տարբերակով։ Mobile Centric. Oh, come on. Zapito, zapito. Parla di piano e nessuno sentirà il nostro amore, lo viviamo io e te. Nessuno sa la verità, pure il cielo che ci guarda da lassù. Parla di piano e vieni più vicino a me, voglio sentire l'occhi miei dentro di te. Nessuno sa la verità, è un grande amore ma il più grande ci sarà. Parlami piano e vieni più vicino a me, voglio sentire occhi miei dentro di te. Nessuno sa la verità, è un grande amore ma il più grande esisterà. Sì, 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 zapito, zapito, subito. Հազար ներողություն, որ հարցնում եմ, Դոն Կարլոնե, ինչ վիտամիններ եք օգտագործում դուք ընդհանրապես? Վիտամինո C-ը. Չէ, նայք, ես հիմա ձեզ կտամ Ծիրան սուպերմարկետի քարտեր, կուտակային քարտեր, որտեղ որ գնումներ կատարելու դեպքում 1-ից 3% կուտակվում է, նույնիսկ կարող է տենց ակցիաների ժամանակ գումար կուտակվել, հետագայում ինչ որ միտեղ պետք կգա։ Օգտվեք եւ հարստացեք վիտամիններով հենց Ծիրան սուպերմարկետի, ասենք, ապրանքներից։ Grazie Raffaello, grazie Shanto, grazie Tirano. Arrivederci. Chiara Mamarazzi. Don Carleone. Ես հաղորդումը ես սիրում եմ սրա համար, որովհետև շատ լավ հյուրեր եմ ունենում թե նախկիններից և թե ներկաներից։ Ինձ մնում է հիշեցնել, որ դուք դիտում եք երեկոն Շանթում շոու ծրագիրը։